Հիմա իմ նոր iPhone 16 Pro Max-ը գցում եմ 3 մետր բարձրությունից փորձարկելու համար այս ապակիները, որոնք միայն Երևան Mobile-ն են ներմուծում Հայաստան։ Երեխեք վերջ, ես հիմա գցում եմ իմ հեռախոսից 2 մետր բարձրությունից, որպեսզի հասկանանք, թե ոնց է պաշտպանում իմ հեռախոսն այկ աշխատող հեռախոս։ Всё, հիմա գալիս եմ նայում, ինչ թվում ոնց եղել։ Հիմա մոտիկ արի։ Խնդրում եմ նայեք, իմ հեռախոսը նորմալ աշխատում է, ու նայեք, որ ընդհանրապես ապակին նույնիսկ չի խազվել։ Չգիտեմ, նայեք։ Ոչ մի բան չի եղել իմ հեռախոսին։